Բարի լույս, դուք դիտում եք առաջին դրատվականը, մեկնարկում ենք մեր աշխատանքն ուղիղ եթերում։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, ձեզ կներկայացնեմ ինչ այս պահը կարևոր զարգացումները, սկսում ենք սահմանից։ 3 ժամը 11-ին հայ-ադրբեջանական սահմանագոտու հարևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքում հակառակորդի կրակոցից հրազենային վիրավորում է ստացել շարքային զինծառայող։ Նրա առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության, կյանքին վտանգ չի սպառնում։ Հայաստանում բացվել է Պաշտպանության նախարարության խաղաղապահ բրիգադի զար ուսումնական կենտրոնը։ Այստեղ իրականացվում են խաղաղապահ ուժերի վարժանքները, զորավարժությունները, անձնակազմի պատրաստության և խաղաղապահ առաքելությունների նախապատրաստական պլանների համապատասխան պարապմունքները, կազմակերպվում են զինծառայողների վերապատրաստման դասընթացները։ Միացյալ Նահանգների աջակցությամբ բարեկարգված ուսումնական կենտրոնի բացմանը ներկա են եղել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Միացյալ Նահանգների Եվրոպական հրամանատարության ռազմավարության, պլանավորման և քաղաքականության հարցերով տնորեն գեներալ մայոր Դանիել Լասիկան։ Ուսումնական կենտրոն զգաստ, պարոն վարչապետ, պաշտպանության նախարարության ղեկավարությունը, խաղաղապահ ուժերի բրիգադի հրամանատարությունը եւ հրավիրվածները միջոցառմանը պատրաստ են։ Զինված ուժերի գլխավոր շտաբպետ գեներալ մայոր Ասրյան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ուկրաինահայ մի խումբ գործարարների։ Վարչապետը նշել է, որ Հայաստանում տնտեսական գործունեության որևէ արգելք և սահմանափակում չկա, որևէ մեկին արգելված չէ, որևէ բան արտահանել կամ ներմուծել։ Երևանի և Բաքվի խնդիրները շարունակում են մնալ Միացյալ Նահանգների ուշադրության կենտրոնում։ Պետքարտուղարության խոսնակի առաջին տեղակալ Վեդանտ Պատելը ճեպազրույցի ժամանակ պատասխանել է հարցին, թե ինչ առաջընթաց կա Բաքվի և Երևանի ներկայացուցիչների հետագա հանդիպումների վերաբերյալ և կան արդյոք ժամկետներ։ Նա նշել է, որ ժամկետների մասին տեղեկություններ չունի, շեշտել, որ ուղիղ խոսակցությունը առանցքային է այս խնդրի լուծման համար, ուստի շարունակում են խորապես ներգրավված լինել այս գործընթացում։ Միացյալ Նահանգները գետնի վրա որոշակի զսպող ներկայություն ունի։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանն առաջին դրատվականի զրույցում նշել է, թե Երևանը արժանիորեն չի պատասխանում մեզ մեկնված ձեռքին, Նահանգների հետ բոլոր ուղություններով աշխատանք չի իրականացվում։ Բաբաջանյանը խոսել է նաև Սենատում Ռոբերտ Մենենդեսի կազմակերպած լսումներին հնչեցրած դիրքորոշումներից։ Ստեյության Մենենդեսի հարցադրումները ինքնին շատ ավելի վտանգավոր շերտեր բացահայտեցին, որ այս կարևորագույն պաշտոնյայի հետ Հայաստանի իշխանությունները տոտալ այսպես անգործություն են դրսևորել, և նրա հարցադրումների ընդհանուր շրջանակը խոսում էր այն մասին, որ իր հետ աշխատում են բացառապես հայկական կառույցները, սփյուռքյան կառույցները, և Հայաստանի առաջնահերթությունների վերաբերյալ, Հայաստանի կարիքների վերաբերյալ պատկերացում Մենենդեսը չունի առասարակ։ Եթե հետևել եք քննարկմանը, ըստ էության այնտեղ ոչ մի բառ չէր խոսվում Հայաստանի անվտանգային կարողությունները ավելացնելու վերաբերյալ որևէ աշխատանքի մասին։
ավելին ըստեյության մենք սեպտեմբերի լույս 13-ի իրադարձություններից հետո միացյալ նահանգների գործուն ներգրավումն ենք նշմարել մեր տարածաշրջանում մասնավորապես այս հակամարտության մեջ եւ ակնկալել ենք որ միացյալ նահանգների ներկայությունը այլևս որոշակի զսպող գետնի վրա ներկայություն է ադրբեջանի հնարավոր ուրեմն նոր հարցակումների ոտնձգությունների նկատմամբ միջդեռ ես Ռիքերի եւ Դոնֆրիդի պաշտաններից տեսա որ մեր պատկերացումները շատ թյուր են եւ դրա հիմնական մեղավորությունը ես կարծում եմ որ Երևանում է որտեւ Երևանը արժանիորեն չի պատասխանում մեզ մեկնված ձերքին եւ բոլոր ուղություններով միացյալ նահանգների սենատի կոնգրեսի նաեւ գործադիր իշխանության տարբեր մարմինների հետ այնպիսի աշխատանք չի իրականացնում որը ամբողջությամբ կծածկեր կամ մասամբ կծածկեր այն կարիքների հոգացությունը, որը մեզ համար օրախնդիր է։ Ֆրանսահայ հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանը կարծում է, թե Ադրբեջանի պատժամիջոցների ենթարկելու սենատի բանաձևը ֆրանսիական քաղաքականությունն արդյունք չի տալու։ Ֆրանսիայի կառավարության կողմից շատ հստակ եւ քաղաքավարի ձևով ասվում է. Հայաստանն այդպիսի պահանջ չի դրել մեր առաջ։ Մենք չենք կարող ավելի մեծ պահանջներ ունենալ, քան Հայաստանի պահանջներն են։ Դա նշանակում է, որ Ֆրանսիան չի դատապարտի Ադրբեջանին եւ բանաձևում առաջարկվող բոլոր նախաձեռնությունները չեն կիրառվի։ Օրինակ, Արցախում մարդասիրական կենտրոն ստեղծելու ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ Ադրբեջանին դատապարտելու հարցի բարձրացումը լրագրեց զրույցում ասել է Չոբոյանը։ Ֆրանսիայի սենատի հայամետ բանաձևին անդրադարձել է նաև Ռուսաստանի արտգործնախարարությունը, տեղեկատվության եւ մամուլի վարչության պետի տեղակալ Իվան Նեչայևը հայտարարել է, թե նոյեմբերի 15-ի բանաձևը Ֆրանսիայի նախաձեռնությունն ու քաղաքականությունը չէ, այլ միայն ֆրանսիացի սենատորներինը։ Իվան Նեչայևը նաև հայտնել է, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը նպաստող Ռուսաստանի արտգործնախարարության հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևը կայցելի Բաքու, ըստ Ռուսաստանի արտգործնախարարության տեղեկատվության եւ մամուլի բաժնի ղեկավարի տեղակալի Իգոր Խովաևը վերջերս ծրագրված ուղևորություն է կատարել Երևան, դա հնարավորություն է տվել օկտակար քննարկումներ անցկացնել հայ գործընկերների հետ հոկտեմբերի 31-ին Սոչիում կանալիք բանակցությունների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման վերաբերյալ։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանն արձագանքել է Ադրբեջանի նախագահին։ Ալիևը հայտարարել է, թե Բաքուն չի պատրաստվում Ղարաբաղի հայերի ճակատագիրը քննարկել Հայաստանի իշխանությունների հետ, կշտամբել Ռուսաստանին, պնդելով, թե այս հարցի շուրջ բանակցություններ չեն վարելու նաև Մոսկվայից ուղարկված Ռուբեն Վարդանյանի հետ։ Ըստ Վարդանյանի, ինքը լիովին համապատասխանում է Ալիևի առաջադրած բանակցողի չափանիշին, ապրում է Ղարաբաղում եւ ցանկանում է ապրել այնտեղ։ Ռուբեն Վարդանյանը ընդգծել է, երկու կողմերի առաջնորդները պետք է ստանձնեն ողջ պատասխանը պատվությունը եւ որքան էլ դժվար լինի նստեն բարակցությունների սեղանի շուրջ ու դադարեցնեն այրունահեղությունը։ Մի քանի պաշտոնական տեղեկություն Հայաստան է ժամանել Շվեյցարիայի նախկին նախագահ Միշելին Կալիմրեհը, որը հանդիպել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի, նախագահ Վահագն Խաչատուրյանի եւ այլ պաշտոնյաների հետ։ Շվեյցարիա-Հայաստան պատգամավորական բարեկամական խմբի գլխավոր քարտուղար Սարգիս Շահինյանը կարծում է, թե Շվեյցարիայի նախկին նախագահի այցը չափազանց հետաքրքիր է, այն ցույց է տալիս, թե արևմուտքը որքան մեծ հետաքրքրություն ունի Հայաստանի հանդեպ։ Ակնհայտ է, որ Արևելքը եւ մանավանդ արևմուտքը շատ մեծ հետաքրքրություն ունեին, որ այս դարաշրջանում, այսինքն հյուսային Կովկասում խաղաղություն դիրաբեդե եւ որ Հայաստանը մեկ կամ մյուս ձևով չխոշնտոտե այդ արևելք արևմուտքի ճանապարհին, որը առաջին հերթին դնդեսական ճանապարհ է, քարյուղային եւ նավտագազի հնարավորությունները բացում էր, ինչ որ ամենայնտեղս այդ լուծվեց շրջանցելով Հայաստանի հարգը։ Սակայն այսօրվան օրս, եւս այսօրվան օրս, հակառակ որ Հայաստանը բարդված գացության մեջ է գտնվում Ադրբեջանի դեմ, ինքը սակայն մնում է քաղաքական սուբյեկտ։ Եվ այս իրողությունը իհարկե Միշելին Կալիմրեհին ոչ իբր նախկի նախարար կամ նախագահուի, այլ
իբր մի միջազգային կարևոր սեփական կամ ավելի ճիշտ ոչ ատկանաս սեփական հիմնադրամի կարևորագույն անձերից մեկը լինելով ինքը գտնվում է Հայաստան արդեն երկրորդ անգամն է, առաջին անգամ 2019-ին էր, այս անգամ հիմա է։ Ինչ ինքը հետաբնտում է, ես չեմ կարող ցեզ ասել, քանի որ իրեն օրակարգ է ստույգծելով չեմ իմանում։ Բայց իրականությունը, որ ինքը գալիս է եւ այդ օղակներում փնտրում է, հետերնին խոսում է, որ ազգային անվտանգության արդակին եւ ներքին քաղաքականության այս ժողովրդավարության բախտանման հետ կապված անձնավորություններ են, սա արդեն ցույց է տալիս, թե իրականության մեջ արևմուտքը, եթե խոս արևմուտքի մասին պետք է խոսենք, ոչ վեցերյա մասին միայն, ինչ մեծ հետաքրքրություն ունի Հայաստանի, բայց ընդհանրապես հարավային Կովկասի հետ։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է զարգացման ֆրանսիական գործակալության Արևելյան Եվրոպայի մերձավոր Արևելքի և Ասիայի վարչության տնօրեն Սիրիլ Բելիեի գլխավորած պատվիրակությանը։ Մտքեր են փոխանակվել Եվրոպական միության տնտեսական ու ներդրումային պլանի ներքո իրականացվելիք ծրագրերի շրջանակում համագործակցության հնարավորությունների շուրջ և անդրադարձել համագործակցության ընդլայնման հեռանկարներին։ Հայաստանը պատրաստ է վավերացնել Պարսից ծոծ Սևծով միջազգային տրանսպորտային միջանցքի գործարկման մասին համաձայնագիրը հանրապետության օրենսդրությանը համապատասխան։ Ներկայում նախագծի մասնակիցները սպասում են, թե երբ Իրանը տվյալ նախագծի գաղափարի հեղինակը կհայտարարի համաձայնագրի ստորագրման ամսաթիվը։ Այս մասին Սպուտնիկ Արմենիայի գրավոր հարցմանի պատասխան հայտնել են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից։ Պարսից ծոծ Սևծով նախագիծը ենթադրում է չընդհատվող երթուղի, որը Դելին և Թեհրան կապում է Եվրոպայի հետ Երևանի ու Թբիլիսիի միջոցով մուլտիմոդալ փոխադրումներով։ Պեմզաշենում ուղիղ մեկ շաբաթ առաջ տեղի ունեցած ոչրագործությունից նոր հանգամանքներ են ի հայտ գալիս։ 31-ամյա կնոջ, նրա 11-ամյա դստեր և 8-ամյա որդու դաժան սպանության մեջ կասկածվող Պեմզաշեն գյուղի 32-ամյա բնակիչ Վրույդ Բարսեղյանը, որը ըստ գործի նյութերի 2022 թվականի նոյեմբերի 8-ին ժամը 21-ի սահմաններում իր ազգական նույն բնակավայրի 41-ամյա բնակիչ Տիխի Մականվամբ Արկադի Բարսեղյանի հետ ներխուժել էր Մելիքսեթյանների տուն, վզից պոկել է տիրուհու ոսկյա շղթան կրծքազարդով ու ահասարսուր այս դեպքից հետո տարել և 32,000 դրամով վաճառել է Երևանում։ Առավոտի տեղեկություններով նա այս մասին ինքնախոստովանական ցուցմունք է տվել, գործի նյութերում էլ առկա է, որ ոսկյա զարդը վաճառելուց հետո ժամանակ է անցկացրել մարմնավաճառների հետ։ Հոյդա անդամ Գերասիմ Վարդանյանն ազատ է արձակվել Կալանքից, վերաքնիչ քրեական դատարանը նախագահությամբ դատավոր Գրիգոր Հովանիսյանի բեկանել է ստորադաս դատարանի որոշումը և Վարդանյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց Կալանքը փոխարինել 10 միլիոն դրամ գրավով։ Վարդանյանը մեղադրվում է 2020 թվականի նոյեմբերի 9-ին կառավարության շենքում անկարգությունների մասնակցելու մեջ։ Հայաստանը տնտեսության աճի տեմպերով ԵԱՏՄ երկրների շարքում առաջատարն է։ Տարեվերջին կանխատեսվում է 11% տնտեսական աճ։ Այս մասին Երևանում տեղի ունեցած միջազգային համաժողովի շրջանակում հայտարարել է Եվրասիական զարգացման բանկի ինտեգրացիոն հետազոտությունների կենտրոնի ղեկավար Անտոն Մալախովը։ Նա հայտնել է, որ ԵԱՏՄ երկրների հետ Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության տեսակարար կշիռն արտաքին առևտրի ընդհանուր կառուցվածքում 2022 թվականի 9 ամսվա ընթացքում կազմել է 36.2%, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 32.2%-ի փոխարեն։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի միջին փոխարժեքն ամփոփող է, 1 դոլարը գնում են արավելագույնը 398 դրամով վաճառում 405-ով, 1 եվրոյի արքը 407 դրամ է վաճառքը 423 դրամ, ռուսական 1 ռուբլին գնում են 6.38 վաճառում 6.90 դրամով։ Ներազգային հավաքականն է պատրաստվում արտագնախաղերի։ Հայաստանի ազգային հավաքականն անցկացրել է առաջին մարզումը Տիրանայում Ալբանիայի հավաքականի հետ ընդկերական խաղից առաջ։
Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հաղորդել է, թե իբր Ղարաբաղում ադրբեջանական ստորաբաժանումները բացահայտել ու կասեցրել են Աղդամի և Խոջալուի շրջաններում հայկական ապօրինի ստորաբաժանումների կողմից մարտական դիրքերն ամրացնելու ինժեներական աշխատանքները։ Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահներն են հեռախոսով զրույց ունեցել, երկկողմ հարաբերություններն են քննարկել, հաղորդում է Կրեմլը։ 44-օրյա պատերազմից հետո առաջին անգամ պաշտոնական հաղորդագրության մեջ որևէ խոսք չկա ոչ տարածաշրջանային խնդիրների, ոչ էլ Մոսկվայի միջնորդությամբ Հայաստանի հետ ձեռք բերված պայմանավորվածությունների մասին։ Կարճ տեքստում միայն նշվում է, որ քննարկվել են առևտրատնտեսական և էներգետիկ ոլորտներում ռուս-ադրբեջանական համագործակցությանը վերաբերող առանձին հարցեր։ Բաքուն նույնաբովանդակ տեքստ է տարածել, ավելացնելով միայն, որ զրույցը կայացել է ռուսական կողմի նախաձեռնությամբ։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը Բաքվում հայտնել է, որ երկու երկրների համագործակցությունը վերջին շրջանում իսկապես ռազմավարական ու դաշնակցային բնույթ է ստացել, բարեկամության և գործընկերության կապերն էլ ավելի են ամրապնդվել։ Նրա կարծիքով մեծ ներուժ կա երկու պետությունների միջև հումանիտար համագործակցության զարգացման համար։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը մանրամասներ է հայտնել Վլադիմիր Պուտինի հետ թուրքական երկրորդ ատոմակայանի կառուցման վերաբերյալ զրույցից և չի բացառել, որ այն հզորությամբ կարող է գերազանցել Աքույու ատոմակայանին։ Մերսինի Աքույու ատոմակայանը ըստ Էրդողանի շահագործման կհանձնվի առաջիկա 2-3 տարում, իսկ Սինոպի ատոմակայանը կկառուցվի 4 ռեակտորով։ Երբ այս հարցը նույնպես լուծվի, Թուրքիայի համար էներգակիչների խնդիրը հիմնականում կվերանա, և մենք հեշտությամբ կկարողանանք սկսել էլեկտրաէներգիայի արտահանումը, ասել է Էրդողանը։ Իսրայելի Լիկուդ կուսակցության առաջնորդ Բենյամին Նեթանյահուի հետ հեռախոսազրույցի ժամանակ Էրդողանը ասել է, որ Թուրքիայի և Իսրայելի հարաբերությունները թևակոխել են զարգացման նոր փուլ։ Անդրադառնալով տարածաշրջանում տիրող իրավիճակին, իսրայելցի քաղաքական գործիչը Ռուսաստանում և Ուկրաինայում Թուրքիայի միջնորդական ջանքերը որակել է նշանակալի ողջ աշխարհի համար։ Մի քանի տեղեկություն միջազգային անցուդարձից, Նենսի Փելոսին ազատելու է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի դեմոկրատական խմբակցության ղեկավարի պաշտոնը։ Եկել է ժամանակը, որ նոր սերունդը առաջնորդի ֆրակցիան, որի նկատմամբ այդքան մեծ հարգանք ունեմ, հայտարել է Փելոսին։ Միաժամանակ խոսնակը հայտնել է, որ թոշակի չի անցնում և կշարունակի աշխատել կոնգրեսում։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի վերահսկողությունը վերցրած հանրապետականները ծրագրում են հետաքննություններ և հնարավոր իմպինչմենթի ընթացակարգ սկսել Բայդենի վարչակազմի դեմ։ Դեմոկրատները երկու անգամ աջակցեցին նախագահ Դոնալդ Թրամփի իմպինչմենթին, կոնգրեսում նրա որոշ դաշնակիցներ ցանկանում են պատասխան քայլի դիմել։ Շվեդիայի խորհրդարանը ընդունել է սահմանադրական փոփոխությունը, որը պահանջել էր Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամակցության համար։ Փոփոխություններով նախատեսվում է խստացնել ահաբեկչության դեմ պայքարի օրենքները։ Հռոմի դատարանն արդարացրել է Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնիին, որը կասկածվում էր անչափահաս մարմնավաճառների ծառայություններից օգտվելու գործով վկաներին կաշառք տալու մեջ։ Որոշումը կայացվել է հանցագործության վերաբերյալ փաստերի բացակայության պատճառով։ Նիդերլանդների դատարանը հերակա կարգով ցմա ազատազրկման է դատապարտել Ամստերդամ, Կուալա Լումպուր չվերթն իրականացնող օթանավը 2014 թվականի հուլիսի 17-ին Ուկրաինայի օթային տարածքում բուք հրթիռով ոչնչացնելու համար մեղադրվող 4 ռուսամետ անջատականներից 3-ին։ Դատարանը մեղավոր է ճանաչել Իգոր Գիրկինին, Սերգեյ Դուբինսկոն և Լեոնիդ Խարչենկոին, 4-րդ ամբաստանյալը Օլեգ Պուլատովը արդարացվել է։ Մալազիական օթանավի խոցման հետևանքով զոհվել են Բոինգում գտնվող բոլոր ուղևորները և անձնակազմի անդամները 298 մարդ։ Ռուսաստանը կտրականապես հերքում է ուղևորատար օթանավի ոչնչացման հետ առնչություն ունենալու մեղադրանքը։
Տեղեկություններ Ուկրաինայի վերաբերյալ Միացյալ Նահանգների զինված ուժերի շտաբների պետերի Միացյալ Կոմիտեի նախագահ Մարկ Միլին Կիևի եւ Մոսկվային կոչ է արել ձմռանն ընդառաջ քաղաքական լուծում գտնել։ Հավանականությունը, որ Ռուսաստանը կհասնի Ուկրաինան նվաճելու իր ռազմավարական նպատակներին, մոտ է 0-ի, ասել է նա։ Միևնույն ժամանակ Միլին զգուշացրել է, որ Ռուսաստանի իր շարքերում ավելի շատ մարդկանց ներգրավելու ունակությունը, չնայած գալի կորուսներին եւ այն փաստը, որ նա դեռ գրավում է Ուկրաինայի տարածքի մոտ 20%-ը, նշանակում է, որ պատերազմը շուտ չի ավարտվի։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովն ասել է, թե հրապարակային բանակցություններ գոյություն չունեն։ Նրա խոսքով, առաջարկելով այդ օրինակ տարբերակը, Կիևը ցույց է տալիս, որ իրականում չի ցանկանում բանակցել։ Միանշանակ է մեկ բան, ուկրաինական կողմը ոչ մի բանակցություն չի ուզում, ուստի հատուկ ռազմական օպերացիան շարունակվում է եւ դրա նպատակները պետք է իրականացվեն, ասել է Պեսկովը։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության կառավարիչների խորհուրդը կողմ է քվեարկել բանաձևին, որը պահանջում է Մոսկվայից դուրս բերել իր ռազմական եւ ռուս այլ անձնակազմին Զոպորոժիեի ատոմակայանից ու դադարեցնել բոլոր տեսակի գործունեությունը ուկրաինական միջուկային օբյեկտներում։ Կիևի մարզում խոցվել են ռուսական 4 հրթիռներ եւ 5 շահետ կամիկադզե անօթաչու թռչող սարքեր։ Ուկրաինական լրատվամիջոցների փոխանցմամբ երկրի հակաօդային պաշտպանության համակարգը Կիևի ջրամբարի վրայով վնասազերծել է 2 անօթաչու թռչող սարք։ Ռուս զինվորականները Սևծովից կալիբր տիպի հրթիռներով հարձակում են գործել Օդեսայի շրջանի վրա։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ի վեր ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 83,500 ռուս զինվորի, ոչնչացվել է 2,885 տանկ, 5,813 զրահամեքենա, 1,860 հրետանային համակարգ, համազարգային կրակի 393, հակաօդային պաշտպանության 209 համակարգեր, 278 ինքնաթիռ և 261 ուղղաթիռ։ Այժմի համար լրահոսից առանձնացրել էինք այսքանը։